Ելենա Արշակյանի լեռները կհիշեն հեռուստասերիալի նկարահանումները, շարունակվում են թեժ ու հետաքրքիր զարգացումները դեռ առջևում են։ Հեռուստադիտողներն անհամբերությամբ սպասում են տեսնելու, թե ինչ հանգուցալուծումներ է լինելու հեռուստասերիալում և վերջապես ինչպես են բացասական կերպարները պատժվելու։ Բայց մինչ այդ նշենք, որ հեռուստասերիալում շատ շուտով հեռուստադիտողները կտեսնեն հետաքրքիր կերպարի։ Իսկ թե ով է մարմնավորելու նոր կերպարին և դրական թե բացասական կերպար է կիմանաք շատ շուտով, ամենահետաքրքիր նորություններով կկիսվենք հաջորդ տեսանյութերից մեկում։ Իսկ մինչ այդ Թինան սկսել է չվստահել Վիկային և սկսել է հետևել նրա քայլերին։ Արևն էլ կարծում է, որ Ռոբը դեռ բանտում է և ուրախ է այն բանի համար, որ Արան ու Ռոբը չեն հանդիպի և նոր կոնֆլիկտներ տեղի չեն ունենա։ Սակայն Արևը դեռ չգիտի, որ Արայի օգնությամբ Ռոբը դուրս է գալիս բանտից։ Արան Ռոբին օգնում է միայն այն բանի համար, որ վերջապես դուրս գան Սաշի հետքի վրա։ Ռոբը միակ մարդն է, ով կարող է դա անել, և երկուսով միասին վերջապես Սաշին կբռնեն ու նա պատասխան կտա իր բոլոր արած չարագործությունների համար։ Սակայն այդքան շուտ հնարավոր չէ, քանի որ ինչպես երևում է, դեռ նոր զարգացումներ են սպասվում և հետաքրքիր անակնկալ նույնիսկ հեռուստադիտողների համար նոր գաղտնիքներ և հետաքրքիր գաղտնիքների բացահայտում, որ անակնկալի կբերի հեռուստադիտողին։ Հեռուստասերիալի Instagram-յան պաշտոնական էջում և հեռուստասերիալում նկարահանվող դերասանների էջերում պարբերաբար հրապարակվում են նոր տեսանյութեր ու լուսանկարներ հեռուստասերիալի նկարահանման հրապարակից։ Նկարահանման հրապարակում միշտ ջերմ ու ընկերական մթնոլորտ է, չնայած հեռուստասերիալում միշտ լարված ու թեժ է։ Իսկ թե ինչ է կատարվում նկարահանման հրապարակում և ովքեր են եղել նկարահանմանը այսօր, կարող եք դիտել մեր կողմից պատրաստված տեսանյութում, իսկ մինչ կդիտեք տեսանյութը անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին ու տեսանյութի մեկնաբանություններ դաշտում, անպայման թողեք ձեր կարծիքը և անպայման գրեք, թե որ կերպարի կամ դերասանի մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ։ Գրեք նաև ձեր կարծիքը, թե ինչպիսին է լինելու նոր կերպարը և ով է մարմնավորելու նոր կերպարին, որ սիրված դերասանը միանալու հեռուստասերիալի դերասանական կազմին։ Դիտեք, գրեք, քննարկեք և իհարկե քննադատեք յուրաքանչյուր կարծիք, կարևոր է մեզ համար։Սիրելի ընկերներ, ես այսօր իմ Instagram-յան էջում տեղադրել եմ շատ սիրուն տեսանյութ Լիան Սարերի մեջ, Լիան բնության գրքում։ Ես եւ Արմենիատուրը նկարել ենք Հարսնաձորի դիտակետը եւ սյունեցիները կիմանան, թե ինչ հետաքրքիր լեգենդ կա դիտակետի Հարսնաձորի հետ կապված, եւ շատ կցանկանամ, որ իմ սյունեցի հետևորդները ցուցաբերեն ակտիվություն եւ մեկնաբանություններում գրեն այն լեգենդի մասին, որի մասին չգիտեն երևանցիները։ Լավ, կատակամի կողմ շատ եմ ակնկալում ձեր ակտիվությունը, որովհետև իսկապես շատ սիրուն, շատ բնական, շատ նուրբ աշխատանք ենք իրականացրել ես եւ Արմենիատուրը, այնպես որ հաջորդ ստորիում կլինի ռիլը, ես անհամբեր կսպասեմ ձեր սրտիկներին եւ մեկնաբանություններին։ Ինձ որ ես տեսակով լավատես մարդ եմ, ես գտել եմ ես պատմության լավ կողմը։ Ուտենա, որ այս ժամերին միշտ ազատ պարկինգ կա ու ես կարամ հանգիստ կանգնեմ, ոչ թե ամբողջ քաղաքում քանի անգամ դրատվեմ։ Բարի Լույս, գիտեք ինչի վրա եմ զարմանում, որ բոլոր մարդկանց մոտ ստացվում ասենց շուտ արթնանալ ու առույգ լինել, բոլորի բացի ինձնից։ Իսկ այսօր ես շատ շուտ եմ արթնացել, որովհետև պետք է Գառնիկի մոտ գնամ ու ինքը ավելի ուշ ժամի ինձ ջեր կարա ընդուներ, եմ արի մովոնցը մեղավորը Գառնիկն է, որ ես տանջվում ու այս արդեն վերջին լիսնա, այսին ամենասիրելին է, ընդվում եմ նայք ուշադեր, դուք եմ գիրեք սահանում եք, թե չէ։ Թուշիկներս ու աչքերս մի քիչ կարմրեցին, դա սառնությունից է, հեսա մի քանի րոպեից կանցնի կարմրությունը, կիչնի ուրատությունը, այս տեմպերով որ շարունակեմ, 15 տարեկանի տեսք կունենա։
Մի խոսքով իմ պեղումները դեմքի ուռածության դեմ պայքարի համար շարունակվում են, եթե ունեք հետաքրքիր մեթոդներ փորի վրա քնող աղջիկների համար, խնդրում եմ գրեք, կիսվեք ձեր մեթոդներով, բարի եղեք։ Ահա, երեք նաև գիշերը սպիտակ կավով ու մեղրով դիմակ եմ դրել դեմքիս, եթե հետաքրքիրը, կիսվեմ, գրեք։ Բարի օր բոլորին, ո՞նց եք, ուրեմն, քանի որ ես միշտ ախտանում եմ ուրած դեմքով, որովհետև քնում եմ փորի վրա, ես ամեն առավոտ իմ դեմքը մտցնում եմ սառույցով լի ջրի մեջ, որ ուրածությունը իջնի ու դեմքը թարմանա։ Այս վերջերս Instagram-ի ռիլերից մեկում տեսա հետաքրքիր լայֆհակ, որ վարունգը բաժանում են երկու մասի, տեղադրում են սառնարան ու հետո առավոտյան օգտագործում են դեմքի վրա, ստացվում է վիտամին պլյուս սառույց։ Հիմա վիտամին պլյուս սառույց տարբերակը ես առաջին անգամ օգտագործելու եմ ու վստահ եմ, ուրածությունը կիջնի, մաշկս կթարմանա, գույնը միատոն կդառնա և կձգվի։ Ցավ է սա։ Ես խնայեցի ձեր նյարդերը, բացացի, դասավորեցի, հիմա սկսում եմ։ Ուրեմն, սա սև սկեսն է, սրան շատ էի սպասում, առանց որևէ բանի ինքը հասարակ սկեստը, շատ լավ նայ մինջելու, շատ թեթև մատերիալը, ոտքի վրա պետքա որ հա, բաց ոտքով, ու իմջալուց ես չեմ սիրում պրինտեր, չգիտեմ ինչի, իհարկե եթե համադրվում ագեղեցիկ, շատ լավ է ստացվում, բայց ամեն դեպքում ես ավելի միատոն բաներ եմ սիրում, սա հավանեցի, այս մեկը, պատվիրել եմ այս բալետկաները, իրանց գույնը չգիտեմ ոնց է հիմա երևում, բայց շատ լավն է, կաթնագույն, մարմնագույն, կաթնագույն այդ խառնուրդը, ես չեմ սիրում ցածր ցած բաներ, որովհետև միշտ այսպես եմ հագել փոքր տարիքում, բայց հիմա չգիտեմ